Դուք միշտ խոսում եք միայն տղամարդու մասին, քննարկում եք ձեր մամաների հետ, մորքուրների հետ, մաման ասեց սենց արա, պապան ասեց նենց արա, հոպարը ասեց մորքուրը հերիքա քննարկեք ձեր ընտանեկան կյանքը մամայի հետ, մորքուրի հետ։ Տղամարդը աշխատում է, գալիս է տուն, 2 ժամ պետքա պարկի հանգստանա, կողքից ասում են սաղ օրը դիվանին վեր է հանգած, դրա հետ ոնց ես ապրում։ Այս մարդը աշխատել է, բերել է, ընտանիքը պահել է, 2 ժամ ուզում է պարկի հանգստանա։ Փոքր երեխաներին չի օգնում, չի կարա հոգնած է, թող հարց լուծի։ Ուղղակի շատ հանգիստ գալիս, ասում ես, կյանքս արևս, ամբողջ օրը երեխեքի հետ եմ եղել, 5 երեխա ունենք։ Չեմ հասցնում, հոգնած եմ։ Արի օգնի, հասկանանք ոնց ենք անելու։ Երեխեքը մեկը թող մի տատիկը օգնի, մյուս տատիկը օգնի, նյանյա եք վարձում, ինչ եք անում, օգնեք ձեր կանանց ու պարկեք դիվանին հանգստացեք, բայց կինն պետքա սիրուն դա ասի, ոչ թե կռվի, ոչ թե պահանջի, ոչ թե այդ տղամարդը աշխատել է, իր անելիքը արել է, հացը բերել է, լույսը լուծել է, կռիժը տունես, պաշտպանված ես, հիմա եկել է տուն, 2 ժամ ուզում է հանգստանա, դա նորմալ է, մարդկա հեռուստացության նայում, մարդկա ֆուտբոլ է նայում, մարդկա ինչ-որ խաղեր է խաղում, ինքը հանգստանում է, թողեք հանգստանա։ Հետո որ կհանգստանա, նստում զրուցում եք, օգնիր, ինձ օգնիր այս հարցը լուծիր, վերջ, ու գնում ես քո գործերով։ Երկար մի զրուցեք խնդիրների շուրջ, պրոբլեմների շուրջ տղամարդու հետ, ով աշխատող է, բերող է, հոգնած է։ 3 րոպեում լուրջ ամենակարևոր մտքերը դասավորեք եւ ասեք իրան։ Արևս խոսելու բան ունենք։ 5-ն են չեմ հասցնում, 4-ն են, 3-ն են, 2-ն են, 1-ն են չեմ հասցնում։ Ուժերս չի հերիքում, ինձ օգնել է պետք, խնդրում եմ այս հարցը լուծի։ Վերջ, ու գնա քո սիրուն սուրճդ խմի, խոհանոցում գործ արա, չգիտեմ, աշխատող կինես գնա աշխատի քո գործն արա։ Քո գործը արա։ Ես միշտ ասում աղջիկներ, ձեր կյանքը, ձեր համար ապրեք, ձեր մասին ապրեք, ձեր մազերը, ձեր տեսքը, ձեր օրը, ձեր անելիքը, ձեր աշխատանքը, ձեր հոբին, ամեն ինչ ձեր կյանքում պետքա ձեր մասին լինի, ձեզ սեր տվեք, ձեզ ուշադրություն տվեք, ձեզ տվեք ամեն ինչ, ինչը ձեզ չեն տվել մարդիկ։ Ծնողները փոքր ժամանակ քիչ են սիրել, դուք ձեզ սիրեք, դու քեզ նվեր առել ես, դու քեզ լավ նայում ես, դու քեզ նայի ու տուր, հետո նոր կտեսնես, թե մարդիկ ոնց են քեզ վերաբերվում։ Այո, կնոջից է ամեն ինչ գալիս։ Եվ տղամարդը տեսնելով, որ կինը ամբողջ օրը իր գործերով զբաղված, իր երեխաներով, իր տնով եւ ինքը այդ հարցը կլուծի։ Կանացի եղեք, նուրբ եղեք, նազանքով եղեք, սիրուն ապրեք այս կյանքը, սիրեք, ասում եմ, կնոջ կյանքը հաճույքի մասին է։ Բավականություն պետքա ստանա ամեն ինչից, նուրբ լինի, վայելի ամեն ինչը այս կյանքում, վայելքա կինը, հաճույքա կինը։ Դե արեք տենց, սիրուն ապրեք։ Ինչի եք մոռանում դրա մասին։ Եվ գիտեք, ամեն ինչ սկսվում է այն պահից, երբ որ մեզ կանանց թվում է, թե մեր տղամարդիկ պետքա մեր համար ամեն ինչ անեն։ Չարաչար սխալվում եք, եթե մտածում եք, որ ձեզ պետքա երջանկացնի ձեր ամուսինը, երջանկացնի ձեր զույգը։ Ոչ, դու պետքա տեղից երջանիկ լինես, ուրախ լինես, բարձր տրամադրությունով կին լինես, ճիշտ հորմոնալ համակարգով մեծացած անձնավորություն, հոգեպես հավասարակշռված ու քո կյանքում տղամարդը քեզ դրա հետ մեկտեղ պետքա տա ապահովություն, պաշտպանի քեզ, հոգսդ թեթևացնի։ Եթե մտածեք, բոլորդ ունեք այդ ուրախանալու ու երջանկանալու ամեն ինչը, որովհետև նայեք, թե դուք ինչեր ունեք։ Գիտեք, եթե դուք ուզում եք սիրունանաք ավելի, գնում եք ձեր դեմքը սիրունացնում եք, դրանից հետո կարևորը նա է, որ բավարարվեք ու դրանից երջանկանաք։ Եթե դու ուզում ես հարստանաս, շատ գումար ունենաս, դու ունեցար այդ գումարը, կարևորը նա է, որ այդ գումարը քեզ տա այն հանգստությունը, որը դու ուզում էիր։ Ինչ անում եք, որտեղ որ գալիս եք, ինչին որ ձգտում եք, կարևորը դա ձեզ երջանկացնի եւ ապահովություն տա։ Եթե այդ ամեն ինչը չկա ու դուք անընդհատ նոր փնտրտուքների մեջ եք, ուրեմն դուք ձեր մեջ պետքա այդ ամեն ինչը խաղաղացնեք։ Եվ առհասարակ հիմիկվա երեխաները, որ ուշ են ամուսնանում, դուք հրաշք եք։ Հիմա երիտասարդները ուզում են մեծանան հոգեպես, մարմնապես, գաղափարապես, որ հետո նոր հասուն վիճակում ընտանիք կազմեն ու նոր հասուն վիճակում ցանկանան երեխա ունենան եւ իրար հետ ապրեն։ Այո, հիմա երիտասարդները այդպիսին են։